Հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 125-րդ հոդվածի 3-րդ մասով և Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 139-րդ հոդվածի 4-րդ մասով սահմանված կարգով Ազգային ժողովի 65 պատգամավորների գրավոր դիմումով Հանրապետության նախագահի պաշտոնում առաջադրվել է Վահագն Գառնիկի Խաչատուրյանը։ Արգելի գործընկերներ, այժմ քննարկում ենք Հանրապետության նախագահի ընտրության հարցը։ Հիշեցնեմ, որ հարցը քննարկվում է կանոնակարգ 135-րդ, կանոնակարգի 135-րդ հոդվածի առաջին մասով սահմանված կարգով հետևյալ տարբերությամբ։ Տեկնածուին ներկայացնելու համար հատկացվում է մինչև 15 րոպե ժամանակ, տեկնածուի ելույթի համար հատկացվում է մինչև 1 ժամ, տեկնածուի եզրափակիչ ելույթի համար հատկացվում է մինչև 30 րոպե։ Հանրապետության նախագահի տեկնածուին ներկայացնելու համար ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության նախագահի տեկնածու առաջադրած պատգամավորների ներկայացուցիչ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանին, պարոն Կոնջորյան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ մինչև 15 րոպե։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, սիրելի հայրենակիցներ, մեր հայրենակիցներին Ազգային ժողովում իրապես ներկայացնող հարգելի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ, թույլ տվեք ներկայացնել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների կողմից Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու Վահագն Խաչատուրյանի թեկնածությունը։ Վահագն Գառնիկի Խաչատուրյանը ծնվել է 1959 թվականի ապրիլի 22-ին Սիսիան քաղաքում։ Երեք եղբայրներից հանդիսանում է կրտսերը։ 1969 թվականին ընտանիքի հետ տեղափոխվել է Երևան, ուսումը շարունակել Լևոն Երզնկյանի անվան համար 118 միջնակարգ դպրոցում։ 1976 թվականին ոսկե մեդալով ավարտել է դպրոցը և ընդունվել Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտը, որն էլ ավարտել է 1980 թվականին ստանալով տնտեսագետի որակավորում։ Նույն տարում ընդունվել է ինստիտուտի ասպիրանտուրան, որն ավարտել է 1986 թվականին։ 1980 թվականի նոյեմբերից մինչև 1982 թվականի հունիսը ծառայել է խորհրդային բանակում որպես հրետանային զորքերում։ Բանակից վերադառնալուց հետո սկսել է աշխատանքային գործունեությունը, միաժամանակ նաև գիտական աշխատանքները ժողովրդական տնտեսության ինստիտուտում։ 1982-ից 1989 թվականներին աշխատել է Հրազդան ՄԱՇ արտադրական միավորումում որպես տնտեսագետ, բյուրոյի ղեկավար, տնտեսական հետազոտությունների լաբորատորիայի վարիչ։ Հետագա աշխատանքային գործունեությունը շարունակել է Մարս արտադրական միավորումում 1989-ից 1992 թվականները որպես աշխատանքի կազմակերպման բաժնի վարիչ, ապա գլխավոր տնօրենի տեղակալ։ 1990 թվականին ընտրվել է ժողովրդական պատգամավորների Երևանի քաղաքային խորհրդի պատգամավոր, իսկ 1992 թվականի դեկտեմբերին քաղաքային խորհրդի կողմից ընտրվել է քաղաքային խորհրդի գործադիր կոմիտեի նախագահ և աշխատել մինչև 1996 թվականը, մինչ քաղաքային խորհրդի լիազորությունների ավարտը։ Այդ տարիներին քաղաքային խորհուրդը հայտնի էր բազմաթիվ քաղաքական ուժերի ներկայությամբ, որը սակայն երբեք չխանգարեց Երևանի գործադիր կոմիտեին կառավարել իրավիճակը և Հանրապետության կառավարության հետ համատեղ իրականացնել բազմաբովանդակ և շատ կարևոր ծրագրեր, դրանով նպաստելով ճգնաժամային իրավիճակի հաղթահարմանը։ 1995 թվականին ընտրվել է Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի առաջին գումարման պատգամավոր Երևանի թիվ 34 ընտրատարածքից։ 1998-99 թվականներին եղել է ֆինանսավարկային, բյուջետային և տնտեսական քաղաքականության մշտական հանձնաժողովի անդամ։ 1996-ից 1998 թվականներին Վահագն Խաչատուրյանը հանդիսացել է Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական տնտեսական հարցերով։ 1988 թվականին Ղարաբաղյան շարժման սկզբից ակտիվ ներգրաված է եղել շարժման գործունեության մեջ կատարել տարբեր բնույթի աշխատանքներ։ Աշխատանքի բերումով Վահագն Խաչատուրյանը մասնակից է եղել նաև մեր երկրի կայացման առաջին տարիների բազմաթիվ ծրագրերի իրականացմանը։ 1998 թվականից սկսած մասնակից է եղել տարբեր քաղաքական հասարակական նախաձեռնությունների, որոնք իրենց բովանդակությամբ նպատակ են ունեցել պաշտպանելու Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Եղել է արմատ հասարակական կազմակերպության և այլընտրանք
քաղաքացիական նախաձեռնության հիմնադիր անդամ։ 2008 թվականի իրադարձություններից հետո մասնակցել է Հայ ազգային կոնգրեսի կայացմանը, դարձել կուսակցության անդամ, առաջին վարչության անդամ։ Այժմ հանդիսանում է անկուսակցական։ Անցած տարիների ընթացքում չի դադարել զբաղվել գիտությամբ, մանկավարժական գործունեությամբ։ Կազմակերպել է եւ մասնակցել է տարբեր ուսումնական մասնագիտական միջոցառումների, որոնք նպատակ են ունեցել մեր երկրի քաղաքական, հասարակական, տնտեսական իրական պատկերը ներկայացնելը, միաժամանակ ներկայացնելով մեր պատկերացումները, մոտեցումները ապագա Հայաստանի մասին։ Այդ նպատակները իրականացնելու համար 2002 թվականին համախոհների հետ ստեղծել է քաղաքագիտական, իրավագիտական, տնտեսագիտական հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը, որը գործում է մինչ օրս։ 2019-ից 2021 թվականին հանդիսացել է Հայ Էկոնոմբանկի խորհրդի անդամ։ 2021 թվականից Վագն Խաչատուրյանը օգոստոսի 4-ից հանդիսանում է Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար։ Տնտեսագիտության թեկնածու է, երկու մենագրությունների համահեղինակ, երկու տասնյակի հասնող գիտական հոդվածների հեղինակ։ Ամուսնացած է, կինը Անահիտ Մինասյանը մասնագիտությամբ կենսաֆիզիկոս է եւ 1998 թվականից աշխատում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության համակարգում, ունի երկու զավակ եւ երկու թոռ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես պիտի վստահաբար արձանագրեմ եւ նշեմ, որ Վագն Խաչատուրյանը կանգնած է Հայաստանի Հանրապետության պետականության կերտման ակունքներում։ Պարոն Խաչատուրյանը իր անցած ճանապարհով, իր կենսագրությամբ ապացուցել է, որ կարող է եւ արժանի է զբաղեցնելու Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր պաշտոնը։ Պարոն Խաչատուրյանը իր քաղաքական խոհեմությամբ, լայնախոհությամբ միանշանակ կարող է այս կարևոր առաքելությունը այս պատմական ժամանակներում մեծ պատվով եւ պատասխանատվությամբ իրագործել, եւ ահա այս հիմքերն են հանդիսացել պատճառ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները առաջադրել են Վահագն Խաչատուրյանի թեկնածությունը որպես Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ուստի եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները միաձայն ընտրելու են պարոն Խաչատուրյանին որպես Հայաստանի Հանրապետության նախագահ։ Շնորհակալ եմ։